Արդյոք քննարկվում թե ով անցնի բնականաբար մեզ համար կարևոր հարց թե մեր համար ով է վերջի վերջո ձեռնտու տվյալ պահին թուրքը մնում է թուրք նույննա կարծես գրաթե եվրոպացի ասացի թուրքը թուրք է բայց կա մի բան դեպքերի զարգացման արագության վրա ընթացքի վրա կարող է այո ազդեցություն ունենալ Էրդողանի չընտրվելը Այն որ քեմալիստները ցանկանում են իշխանության գալ ամեն գնով, դա ակնհայտ է։ Այն որ քեմալիստներին ուզում է ԱՄՆ-ն իշխանության վերել, դա ևս ակնհայտ է։ Եվ շատ հստակ պարզ Թուրքիայի նախագահի թեկնածուն Քեմալ Քılıçdaroğlu-ն վերջերս մի քարտեզ ի ցույց դնելով Պարզ եւ հստակ ասած, որ ինքը Հայաստանի Հանրապետության տարածքների նկատմամբ նկարտումներ չունի։ Եվ այդ քարտեզով անցնում է այն ճանապարհը, որ Էրդողանի պատկերացած ճանապարհը պետք է լինի։ Այսինքն ոչ թե Զանգեզուրյան տխրահրճակ միջանցքով, այլ պարզապես Իրանի տարածքով։ Եվ այս դեպքում կարող եմ ասել, որ մեզ համար որոշակի բարոյք իրավիճակ կարող է լինել Քılıçdaroğlu-ի ընտրվելը։ Բայց նորից եմ ասում, սա ընդհանրապես ժամանակ շահելու համար, ավել ոչինչ։ Եթե ուզում ենք մտածում ենք, որ իշխանապողությունը կարող է ինչ-որ բանի բերել, ապա պետք է հիշեցնեմ, որ երիտուրքերը եկան փոխարինեցին այն իշխանությանը, որին որ նաև հայերը փորձում էին տապալել, ու տեղի ունեցավ այն, ինչ որ տեղի ունեցավ։